Օրը 2 շաբթի է եւ անցնող շաբաթվա անցուդարձի մանրամասներով եթերում լորու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է բարև ձեզ։ Մայիսի 28-ը հայ ժողովրդի հերոսական պատմության նորագույն շրջանի ամենանվիրական տոնն է՝ հայոց պետականության վերականգնման ու առաջին հանրապետության օրը։ Տարեր շարունակ անկախությունը կորցրած մեր ժողովուրդը 600-ամյա երկունքով հերոսամարտեր մղեց Սարդարապատում, Բաշապարանում, Փարաքիլիսայում, որ ինքնաթափրկումի եւ գոյության իրավունքի կռիվ էր։ Մայիսի 28-ի առաջին հանրապետության օրվա արդիվ լորու մարզպետի ուղերձում ասվում է. Սիրելի հայրենակիցներ, ջերմորեն շնորհավորում եմ հանրապետության օրվա արդիվ։ Այսօր տասնամյակների հերվից, երբ քննում են 96 տարի առաջ այս ժողովրդի կյանքում տեղի ունեցած բացառիկ իրադարձությունները, կրկին ու կրկին համոզվում ենք, որ միասնականությունն ու հաղթանակի մեծագույն կամքն է ազատ ու անկախապրելու, արարելու ազգային պետականություն ունենալու գրավականը։ Սարդարապատի Բաշապարանի հերոսամարտերի հետ իր մեծ տեղն ու պատմական դերն ունեցավ նաև Փարաքիլիսայի ճակատամարտը, որը դարձավ հայոց աննկուն ոգու արտահայտության խորհրդանիշ։ Փառք հայրենիքի անկախության համար նահատակված հայորդիներին, այդ 3 հերոսամարտերը դարձան հայ ժողովրդի քաղաքական անկախության գրավականը, հիմք դրվեց տարերով երազած ազգային պետական կառույցի, որը ստանցնեց մեր հինավուրց ժողովրդին կործանումից փրկելու առաքելությունը։ Դա թանկ ու գնահատելի է բոլոր սերունդների համար, դա առավել քան նվիրական է մեր սերնդի ժամանակակիցներից համար, քանզի այն ինչ պատմական հանգամանքների բերումով չհասցրեց ու չկարողացավ անել մայիսի 28-ին վերածնված Հայաստանը, չնայած իր գործադրած անկեղծ ու համառջանքերին, կկարողանա անել սեպտեմբերի 21-ին վերածնված Հայաստանը։ Մենք մեր գալիքսերունդները։ Սարդարապատի Բաշապարանի Խարաքիլիսայի հերոսամարտերի 96-ամյակին նվիրված տոնակատարությունը նշվեց Վանաձորի կոտրած եկեղեցու տարածքում։ 1918 թվականին հենց այս տարածքով էր անցնում հայկական ուժերի պաշտպանական գիծը, որտեղ կառուցվել է Խարաքիլիսայի հերոսամարտում ընկած մարտիկների հուշարձան կոթող։ Ամեն տարի այստեղ պետական ու տեղական ինքնակառավարման մարմինների մասնակցությամբ հարգանքի տուրք է մատուցվում հերոսամարտի զոհերի հիշատակին։ Թուրքերը Սարդարապատում Մարտին ետեցին գիլի բոլու կոչվող իրենց ադբորնի հատընտիր դիվիզիան, որ նախատեսված է հյուսիսային Կովկասում գործողություններ կատարելու համար, բայց խայտառակ պարտություն կերեցին եւ ետ չպրտվեցին։ Կոտրած եկեղեցու բակում Գուգարաս թեմի առաջնորդի միջնորդությամբ տեղի ունեցավ հոգեհանգստի կարգ, աղոթք բարձրացվեց առաստված։ Հնչեցին Գուգարաս թեմի վարդանանց հետնորդների փողային նվագախմբի եւ Վանաձորի կամերային երգչախմբի կատարումները։ Տոնակատարության մասնակիցները ծաղկեպսակներ դրեցին զոհերի հուշարձանին եւ 1 րոպե լռությամբ հարգեցին նրանց հիշատակը։ Ես ուզում եմ մեր երիտասարդներին հաջողներեմ, որ օրինակ վերցնեն պատմությունից եւ հետագայում հաջորդաբար այդ ձեւ հերոսություններ կատարեն իրանց կյանքում։ Թեկուզ կռվից դուրս։ Կոտրած եկեղեցու տարածքում տեղի ունեցավ նաեւ տոնական համերգ, նվիրված հերոսամարտերին եւ առաջին հանրապետության հռչակմանը։ Երրորդ բանակային կորպուսի հետախոզական վաշտի զինվորները հանդես եկան ցուցադրական ելույթներով։ Արմինե Մկրտմյան, Լիլիթ Յոլչյան, մարզպետարանի ժամ։ Սարդարապատի ճակատամարտում անհաջողություններ ունեցող իրենց ուժերին օգնության հասնելուն պատակով թուրքական զորքերը շարժվելով Բաշապարան, Երևան եւ Ղարաքիլիսա Դիլիջան Սևան ուղիներով ցանկանում էին թիկունքից հարվածել Երևանին։ Թուրքերը նպատակ ունեին նաեւ երկաթուղով հասնել Թիֆլիս, թե Բաշապարանում եւ թե Ղարաքիլիսայում թուրքական առաջխաղացումը ձախողվեց, ինչը խոշոր նշանակություն ունեցավ Սարդարապատում հայկական զորքերի կողմից իրականացրած հակահարձակում հաջողությամբ պսակելու եւ թուրքերին բանակցությունների սեղանին նստեցնելու հարցում։ Մայիսի 28-ին Ղարաքիլիսայի ճակատը ճեղքվեց եւ հայկական ուժերը ետ քաշվեցին դեպի Նիկիտինով Ֆիոլետովո, սակայն գլխավոր խնդիրն իրականացվել էր։ Թուրքերը մեծ կոտորածներ իրականացրին Ղարաքիլիսայում եւ շրջակա գյուղերում, որի սադրիչները եղան Վարդանույի տեղաբնակ թուրքերը։ 3 օր սրի ու հրի մատնվեց խաղաղ գյուղաքաղաքը։ 1918 թվականի մայիսի 20-ին հաջորդող օրերին սկսվեց Ղարաքիլիսայի ճակատամարտ տարիունոտ պայքարից հետո Կովկասում թուրքական զորքերի հրամանատար Վեհիբ Փաշան պետք է հայտարարեր Ղարաքիլիսայի մոտ հայերն ապացուցեցին, որ նրանք աշխարհի լավագույն զինվորներն են, եւ իսկապես հայերը ապացուցեցին ոչ միայն դա, նաեւ այն, որ թուրքին թույլ չեն տա տիրանալ Արևելահայաստանին, որը մեծ եղեռնից հետո թուրքերի գլխավոր նպատակն էր, սակայն հայերին հաջողվեց արժանի հակահարված տալ թուրքական կանոնավոր բանակին։ Ղարաքիլիսայի ճակատամարտ այդ 3-րդի բաղկացուցիչը 3-ի բաղկացուցիչի հանդիսանալով ի միջելոց իր տևականությամբ, այսինքն ընդգրկած ժամանակաշրջանով եւ ռազմական գործողությունների ծավալների առումով գերազանցում է ինչպես Սարդարապատի ճակատամարտին, այնպես էլ Բաշապարանի։ Ավելին,
ժամանակակիցների, ինչպես նաև ականատեսների եւ հատկապես մասնակից զորավարների զինվորականների բնորոշմամբ գնահատմամբ Ղարաքիլիսայի ճակատամարտը կանխորոշեց նաև եւ Սարդարապատի եւ Բաշապանի ճակատամարտների երկը։ Պատմաբան Յուրա Ղուլյանը համոզված է սերունդները այդ ճակատամարտից պետք է նախ եւ առաջ դասեր քաղեն եւ որ ամենակարևորն է չմոռանան պատմության կարևոր այս դրվագը։ Հենց Ղարաքիլիսայի 4-օրյա ճակատամարտի ժամանակ կասեցվեց թուրքական բանակի առաջխաղացումը դեպի Երևան եւ հնարավոր դարձավ առաջին հանրապետության հռչակումը։ Խորհուրդներ, այն մեծ խորհուրդները, որ ունեն մայիսյան հերոսամարտերը ունեցել են եւ ունեն եւ կունենան 100-ամյակներ շարունակ, կայանում է նրանում, որ այստեղ դրսեւորվեց հայի հաղթանակի ոգին, դրսեւորվեց խորհուրդներից մեկը, կարևորներից մեկը, դա միասնականության եւ միաբանության խորհուրդն է։ Ղարաքիլիսայի ճակատում հայկական կողմն ուներ 7000 զինվոր ու սպա, 20 գնդացիր, 12 հրանոտ, այստեղ են նաեւ հայկական կորպուսի 2-րդ գունդը, գնդապետ Ղորղանյանի 2000 հեծյալները եւ այլ զորամասեր։ Այդ բոլոր ուժերը ներկայացնում էին կորպուսի առաջին դիվիզիան։ Ղարաքիլիսայի ճակատում թուրքերն ունեին 10000 զինվոր ու սպա, 40 գնդացիր, 70 հրանոտ։ Առաջինը Մարտին Նետվեց Գարեգին Նժդեհը, նա իր 40 հեծյալներով հարձակվեց ծշնամու 100 հեծյալների ու հետևակի մեծ ուժերի վրա, սկսելով մարտական գործողությունները։ Ղուլյանը հատուկ է առանձնացրել Նժդեհի ամեն մի խոսքը ճակատամարտի մասին։ Գարեգին Նժդեհը ասում է, երբ մենք եկանք մայիսի 24-ին երեկոյան գիշերով իրեն գալիս են, ասում է, Ղարաքիլիսայի տների մեծ մասի վրա անգամ սպիտակ դրոշներ կային եւ թվում էր, թե սպիտակ դրոշների քաղաք են մտել, այն դեպքում, որ մի օր հետո արդեն պետք է արյուն թափեր։ Եվ այստեղ իհարկե Գարեգին Նժդեհի դերը կարելի ասել բավականին մեծ այն առումով, որ կոչով դիմում էր ժողովրդին, հատկապես գյուղացիներին, որպիսի ով ինչ ունի, զենք ունի, վերցնեն եւ մի մարդու նման ոտքի կանգնեն։ Եվ ոտքի կանգնեց բնակչությունը։ Ղարաքիլիսայի ճակատամարտը ապացուցեց, որ բարձրացել է հայ ժողովրդի մարտական ոգին եւ դիմադրական ներուժը։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարսպետարանի ժամ։ Շախմատի մրցաշար, որին մասնակցում են 5-ից 75 տարեկան շախմատիստներ, չկա տարիքային սահմանափակում, կա նպատակ լորու մարզում վերականգնել շախմատային լավագույն ավանդույթները։ Վանաձորի շախմատի ակումբում անցած շաբաթ մեկնարկեց շախմատի արագ առաջնություն, նվիրված Հայաստանի առաջին հանրապետության օրվան։ Մրցաշարը կրում է ավանդական բնույթ և կազմակերպվում լորու մարզի շախմատի ֆեդերացիայի կողմից։ Այս տարի մասնակիցների թիվն անհամեմատ մեծ է, իրենց ուժերն են չափում 56 շախմատիստ։ Հաղթողների համար ֆեդերացիան նախատեսել է խրախուսական նվերներ, բացի դա պարգևատրվել են վետերան շախմատիստները։ Այսօրվա մրցաշարը նվիրված է առաջին հանրապետության օրվան, և այսօրը մենք վանաձորցիների համար կրկնակի տոն ենք դարձրել, որովհետև առավոտյան տոնեցինք առաջին հանրապետության տոնը, և այսօր հանրապետության օրվա նվիրված մենք շախմատի արագ առաջնություն ենք անցկացնում, տարիքային սահմանափակում չկա, և ես համոզված եմ, որ մրցաշարը լինելու է այսպես շատ ազարտով, որովհետև մասնակիցների շատ լինելը դրան է վկայում։ Մայիսի 30-ին Հայաստանի փոխվարչապետ, տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանը ջրային տնտեսության պետական կոմիտեի նախագահ Անդրանիկ Անդրեասյանի ուղեկցությամբ այցելեց Գյումրի և Վանաձոր քաղաքներում իրականացվող ջրամատակարարման և ջրահեռացման համակարգերի վերականգնման ծրագրի շրջանակներում իրականացվող աշխատանքներին տեղերում ծանոթանալու նպատակով։ Գերմանական KfW բանկի աջակցությամբ ներկայում իրականացվում է Լոռու և Շիրակի մարզերի բնակավայրերի ջրամատակարարման ու ջրահեռացման համակարգերի վերականգնում ծրագրի երկրորդ փուլը, որի աշխատանքները կավարտվեն մինչև տարեվերջ։ Նախատեսվում է, որ ծրագրի առաջին և երկրորդ փուլերի իրականացման արդյունքում սուրճօրյա որակյալ ջրամատակարարմամբ կապահովի Վանաձորի բնակչության 80%-ը, ինչպես նաև մարզի Լեռնապատ, Դարպաս և Շահումյան ավան համայնքները։ Ծրագրի երրորդ փուլը կմեկնարկի 2015 թվականից, որի իրականացումը թույլ կտա Վանաձորն ամբողջությամբ, ինչպես նաև Լոռու ջրմուխ գոյուղի սպասարկման տարածքում գտնվող բոլոր համայնքներն ապահովել սուրճօրյա ջրամատակարարմամբ։ Փոխվարչապետը Վանաձորում Արթուր Ալբանդյանի և Վանաձորի քաղաքապետի ուղեկցությամբ սրճաց կատարեց այն թաղամասերում, որտեղ ներկայում իրականացվում են ջրամատակարարման ցանցի վերականգնման տնային միացումների աշխատանքներ։ Համայնքների ղեկավարները փոխվարչապետին ներկայացրին ծրագրի իրականացման հետ կապված իրենց նկատառումներն ու մտահոգությունները, որոնք մասնավորապես վերաբերում էին աշխատանքների իրականացումից հետո փողոցների բարեկարգմանը, շինարարական աշխատանքների տեմպերին ու որակին։ Քննարկումների ընթացքում պայմանավորվածություն ձեռք բերվեց, որ շինարարական ընկերությունների ուշադրության կենտրոնում կլինի նաև փողոցների բարեկարգման խնդիրը։
Փողվարչապետը շինարական կազմակերպություններին եւ պատասխանատուներին առաջարկեց աշխատանքները կազմակերպել այնպես, որպեսզի բնակիչներին պատճառվող անհարմարությունները նվազագույնի հասցվեն։ Եթերում Մարզպետանի ժամը, շարունակում ենք թողարկումը։ Անցած երկու շաբթի մարզում էր առողջապահության օրենսդրական նախարար Արմեն Մուրադյանը։ Մեր նախորդ թողարկման ժամանակ մենք պատմեցինք նախարարի մասնակցությամբ Ալավերդու բուսկական կենտրոնի բացման առողջության մասին։ Նախարարը նույն օրը եղել է նաև մարզի տարբեր առողջապահական հաստատություններում հանդիպել ոլորտի ղեկավար անձնակազմի հետ։ Մանրամասները տեսանյութում։ Առողջապահության նախարար Արմեն Մուրադյանը մարզպետ Արթուր Նաբանդյանի ուղեկցությամբ այցելեց Սպիտակ քաղաքի Նանսենի անվան բժշկական կենտրոն։ Այստեղ նա տեղեկացավ հիվանդանոցի նյութատեխնիկական հագեցվածության մասին և իմացավ, թե որքանով է ապահովված կենտրոնը մասնագետներով։ Նախարարի հաջորդ նպատակակետը Լոռու մարզպետանն էր, որտեղ նա խորհրդակցություն անցկացրեց մարզի բժշկական կենտրոնների ղեկավարների հետ։ Նա հորդորեց բժիշկներին զրույցի ընթացքում լինել անկաշկանդ և անկեղծ, ուշադրություն դարձնելով հատկապես բուժսպասարկման որակի հետ կապված խնդիրների։ Ընթացիկ բժշկական հարցերում անվտանգությունը լինելու է առաջի պլանում։ Ես կարող եմ հասկանալ ձեր ընտրանքները, ձեր պահանջները կապված աշխատավարձերի հետ։ Ես կարող եմ նյութատեխնիկական խնդիրները հասկանալ, բայց ես երբեք չեմ հասկանա անվտանգության հետ կապված խնդիրները, որոնք ուղղակի լինելու են հուշահաստատության ղեկավարի պատասխանության ներքո։ Այնպես որ կոչ եմ անում ձեզ, ձեր բոլոր քայլերը, որ այսօրվանից դուք ձեռնարկելու եք, հաշվի առեք, որ մեր պահանջներում լինելու է համար մեկը որակը, եւ այդ որակի մեջ առաջին եւ ամենակարևոր մասը անվտանգությունը մեր բնակչության։ Առողջության առաջնային պահպանումը կառավարության այս տարվա գերակայողություններից է, հայտարարեց Արմեն Մուրադյանը, ավելացնելով, որ լուրջ ուշադրություն պետք է դարձվի հատկապես առողջության առաջնային պահպանման օղակին։ Նա խոստացավ, հուլիսի 1-ից արդեն ոլորտում տեղի ունեցող բարեփոխումները բժիշկներն իրենց մաշկի վրա կսկան, կբարձրանան նաև համաբուժանների բժիշկների աշխատավարձերը։ Փոփոխությունը զգալի կլինի, բայց դրանք ենթադրում են նաև առողջապահության նախարարության պահանջների խստություն։ Նախարարը բուժհիմնարկների ղեկավարներին առաջարկեց նաև օրենքով սահմանված կարգով ընդլայնել վճարովի ծառայությունները, բուժհաստատության ֆինանսական վիճակը մեղմելու և ֆինանսավորման աղբյուրը հարկային դաշտ բերելու նպատակով։ Ստվերը պետք է նվազի, մարդկանց դժգոհությունը պակասի, հայտարարեց նախարարը։ Առաջնային բուժողակը պետք է արդյունավետ լինի, որ բարդություններ չլինեն։ Ձեզ մոտ պոլիկլինիկական սեկտորում կա խնդիր բնակչության պակասի հետ։ Այդ հարցը նաև ինձ տվեցին ազգային ժողովում։ Այստեղ միակ տարբերակը պոլիկլինիկական ծառայության ֆինանսավորման նվազման դա բնակչության պակասն է, որը որ կցված է այդ պոլիկլինիկայի։ Ստուգման մեկ ցուցանիշ կա՝ բնակչության գոհանակությունը։ Ֆինանսականը թվերը, որը մենք պատրաստ ենք իրար հետ քննարկել։ Խորհրդակցությունից հետո նախարարը եղավ Լոռու մարզային հոգենի արթաբանական դիսպանսերում, որն իրականացնում է մարզի հոգեկան խնդիրներ ունեցող շուրջ 4500 բնակչի դիսպանսեր հսկողություն։ Այնուհետև նախարարը եղավ Վանաձորի առաջին հիվանդանոցային համալիրում, Սուրբ Նարեկ մանկական բաժանմունքներում։ Արմեն Մկրտմյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Մայիսի 24-ին մարզում տեղացած կարկուտը մեծ վնասներ է հասցրել Տաշիրի Ստեփանավանի Թումանյանի տարածաշրջանների համայնքների գյուղացիական տնտեսություններին, հատկապես տուժել են Մեծավան, Ամրակից, Բովածոր, Լեջան, Ագարակ, Դսեղ, Ծաթեր համայնքները։ Կարկուտից տուժած համայնքներում է եղել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, մարզպետանի վարչությունների պետեր Լոռու մարզի փրկարական վարչության պետ Հրաչ Անտոնյանը։ Տեղեկացնենք, որ տարերքի պատճառած վնասներին տեղում ծանոթանալու նպատակով մարզեր այցելել նաև գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը։ Վնասի չափերը ճշտվում են։ Երեք ամիսը մեկ հաճախականությամբ Լոռու մարզպետը բնակիչների ընդունելություն է անցկացնում տարածաշրջաններում, անցնող շաբաթ հերթական ընդունելություն էր Թումանյանի տարածաշրջանում։ Արթուր Նալբանդյանը լսեց 23 քաղաքացիների, որոնք դիմում էին տարբեր խնդիրներով։ Ընդունելությանը ներկային էր Լոռու մարզպետանի աշխատակազմի տիմ վարչության պետ Դավիթ Մանուչարյանը և առողջապահության ու սոցիալական վարչության պետ Սամվել Լամբարյանը։ Աղթալա քաղաքի բնակիչ Վլադիմիր Մելիքսեցյանի բնակարանը այրվել է հրդեհից, որտեղ ապրել այլևս չեն կարողանում։ Դիմել է տեղական և պետական իշխանության մարմիններին։ Մարզպետը պատրաստ է օգնել վճարելով վարձակալած բնակարանի համար, քանի որ նրա համար բնակարան կառուցել կամ գնել չի կարող ոչ համայնքապետարանը, ոչ էլ մարզպետարանը։ Մենք ասել ենք ձեր բնակարանի ժամանակավոր լուծումը տալու համար պատրաստ են ձեզ Աղթալա յուրաքանչյուր վարձակալած բնակարանի համար գումար վճարել, որ դուք տեղափոխվեք, ապրեք մինչև ձեր սեփական տունը սարքեք։ Մենք այլ տարբերակ չունենք։
Alavertu Bnegich Aida Pogosyan-ը դիմում է աշխատանքի հարցով, նորավարտ մանկավար Շանուշ Անթարանյանը ևս աշխատանք է փնտրում։ Ասում է, բուհն ավարտելուց հետո փորձում է աշխատանքի տեղավորվել, սակայն ամենուր մերժում են ասելով, որ արդեն աշխատող ունեն։ Քննությունը ես պատրաստ եմ քննությանը, բայց բնականություն մասնակցել։ Ի պատասխան Լորու Մարսպետը նշում է, որ հանրապետության դպրոցներում բոլոր թափուր աշխատատեղերի մրցույթները կայանում են հայտարարությամբ և հորդորում է Անուշին մասնակցել մրցույթների։ Մրցույթում որևէ անարդարություն նկատելու դեպքում Մարսպետը հորդորում է դիմել իրեն։ Ասում է, հանրակրթական ոլորտի մրցույթներն անձամբ իր ամենօրյա ուշադրության կենտրոնում են։ Զանային գյուղական թաղամասի բնակիչ Գառնիկ Ռամազյանը հաճախ է դիմում Մարսպետին տարբեր խնդիրներով։ Իրեն անհանգստացնում են ոչ միայն անձնական, այլև համայնքային խնդիրները։ Ալվարդ Մնացականյանը ցանկանում է բուժում ստանալ Վանաձորի առողջարանում։ Համայնքի բնապահպանական միջոցների ձեռք բերված ուղեկները հատկացվում են հիմնականում հաշմանդամության կարգ ունեցող անձանց, իսկ ինքը հաշմանդամության կարգ չունի, Լոռու Մարսպետը խոստանում է աջակցել նաև այս քաղաքացուն։ Ինչպես բոլոր ընդունելություններին, այս անգամ էլ քաղաքացիները Մարսպետին դիմում են նաև այն հարցերով, որոնք պետք է որ լուծվեին համայնքային մակարդակում և համայնքի ղեկավարի մասնակցությամբ, սակայն մի դեպքում տեղում թերանում են պատասխանատուները, մյուս դեպքում քաղաքացիներն իրազեկված չեն, ասում է Մարսպետը։ Երբ որ համայնքներում բնակիչների ընդունելության ժամանակ դիմում են նեղ համայնքային խնդիրներով, իհարկե այս պարագայում տեղական ինքնակառավարման մարմինները անելիքներ ունեն, և ես համոզված եմ, որ տարիների ընթացքում արդեն մեր բնակիչներն էլ կտարբերեն, թե որ հարցով, որ պաշտոնյային ինչպես դիմեն, բայց մենք ըմբռնումով ենք մոտենում և պատասխանում ենք բոլոր այն հարցերին, որոնք բարձրացվում են մեր բնակիչների կողմից։ Իսկ ընդհանրապես Մարսպետին դիմող մարդկանց հարցերի հիմնականում սոցիալական բնույթի են։ Մերիկոլոլյան, Արմա Տիտանյան, Մարսպետ Արանիժա։ Ինչպես Հայաստանում, այնպես էլ ամբողջ աշխարհում հունիսի 1-ը նշվում է որպես երեխաների միջազգային օր։ Այդ տոնը Հայաստանում հայտնի է որպես երեխաների իրավունքների պաշտպանության օր։ Օրվա կապակցությամբ Մարսպետանի պաշտոնատար անձինք եղել են մանկական կրթադաստիարակչական և սոցիալական պաշտպանության հիմնարկություններում և կազմակերպություններում։ Ողջ օրը օրվա խորհրդով է անցկացրել նաև Լոռու Մարսպետը։ Ավանդույթի համաձայն Վանաձորի մանկատունը մշտապես եղել և մնում է Արթուր Նալբանդյանի հունիս 1-յան առաջին կանգարը։ Այստեղ այս տարի Մարսպետին ցույց տալու շատ բան ունեին։ Մանկատանը կից արդեն գործում է կարի արտադրամաս, որտեղ երեխաները սովորում են կարել, ասեղնագործել և այլն։ Նորություն է նաև ավտոմեքենաների վերանորոգման սրահը, սա հատկապես մանկատան տղաների համար է։ Մասնագետը երեխաներին փոքր տարիքից վարպետության դասեր է տալիս, որի պտուղները երեխաները կքաղեն արդեն հասուն տարիքում։ Լոռու Մարսպետ Արթուր Նալբանդյանը նորություններին ծանոթանալուց հետո արդեն մանկատան դահլիճում շնորհավորեց փոքրիկներին հունիսի 1-ի կապակցությամբ։ Մանկատան երեխաներն էլ հյուրերին ողջունեցին երգով ու պարով։ Խնամատար ընտանիք այցը ևս ավանդական բնույթ է կրում Լոռու Մարսպետին, այս անգամ սպասում էր Հակոբ Գալոյանը։ Նա 2006 թվականից բնակվում է Վիրաբյանների ընտանիքում։ Մարսպետը նախապես իմացել էր, որ Հակոբ Հայեցյանի վիկարիք ուներ։ Նախ նրան հանձնվեց Մարսպետի նվերը, ապա ընտանիքի անդամներն ու հյուրերը բաժակ բարձրացրին և շնորհավորեցին Հակոբին հունիսի 1-ի կապակցությամբ։ Առավելությունն է նա, որ երեխայի քաղցրություն ենք տեսնում, երեխեն մեզ հետ է։ Խաչվող ուղիներ բարեսիրական հասարակական կազմակերպության կենտրոնում գործում են 1 տասնյակից ավելի խմբակներ, ինչպես երեխաների, այնպես էլ նրանց ծնողների համար։ Այս հարկի տակ երեխաները ոչ միայն սովորում, բուժում են ստանում, նաև օգտվում են 2 անգամյա տաք սնունդից։ Լոռու Մարսպետ Արթուր Նալբանդյանը շրջեց բոլոր խմբակներով, ծանոթացավ պայմաններին, ապա ցուցադրվեց 10 տարվա գործունեության մասին պատմող ֆիլմ։ Նման այցերը ավելի են սերտորեն կապ հաստատում հասարակական կազմակերպության և Մարսպետանի և տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Լոռու Մարսպետ Արթուր Նալբանդյանը շնորհավորեց նաև շող երեխաների համայնքահեն ցերեկային կենտրոնի փոքրիկներին, շրջելով բոլոր խմբակներում Մարսպետը ծանոթացավ նաև պայմաններին։ Արթուր Նալբանդյանը կենտրոնին հեռուստացույց նվիրեց, այս կենտրոնում ևս գործում են տասնյակ խմբակներ։ Դպրոցասակ երեխաները գալիս են դպրոցի դասերի ավարտից հետո, կենտրոնում ստանում են 1 անգամ տաք սնունդ և անցնում են խմբակների, հիմնականում դասապատրաստման խմբակներն են մաթեմատիկա և հայոց լեզու,
Եվ թերապևտիկ բնույթ կրող բարարվեստի ծառարվեստի խմբակները։ Կենտրոնում գործում է նաև համակարգչային խմբակ։ Լոռու մարզպետին ուղեկցում էին Լոռու մարզպետարանի կրթության վարչության պետն ու ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետը, տեղում արձանագրելով առկա խնդիրները։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը բոլոր հանդիպումների ընթացքում վերահաստատեց մարզպետարանի պատրաստակամությունը մշտապես աջակցել և գնահատանքի արժանացնել այն ծրագրերը, որոնք միտված են անապահով ընտանիքների երեխաների օրը ավելի հետաքրքիր դարձնելուն։ Ամենածանրաբեռնված, բայց ամենահաճելի օրերից է սա, և մենք այսօրվան երկար ենք սպասում։ Բնականաբար տարվա ընթացքում աշխատում ենք կապը մեր աշակերտներից, մեր մանուկներից չկտրել, որովհետև դա մեր աշխատանքի մի մասն է կազմում։ Առիթից օգտվելով ուզում եմ մեր երեխաներին շնորհավորել այս գեղեցիկ տոնի կապակցությամբ, ցանկանալ իրենց անամփ երկինք և անհոգ մանկություն։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Արևելյան գործընկերության տարածաշրջանային համագործակցության ծրագրի շրջանակներում տեղի ունեցավ Հայաստան-Վրաստան-Միացյալ գործողությունների ծրագրի քննարկում։ Ինչպես փաստում են փորձագետները, համագործակցության մասնակից մյուս երկրներից Հայաստան-Վրաստան համագործակցությունն ամենաարագն է զարգանում։ Հանդիպմանը մասնակցեցին Լոռու մարզի թիմ և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Հանդիպման նպատակն է մասնակիցների տեղեկացնել ծրագրի Հայաստան-Վրաստան բաղադրիչի շրջանակներում տեղի ունեցած ընդհանուր որոշում ընդունող կոմիտեի հանդիպման արդյունքների մասին և լսել մասնակիցների մեկնաբանություններն ու առաջարկությունները Միացյալ գործողությունների ծրագրի վերաբերյալ։ Ծրագիրը ֆինանսավորվում է Եվրամիության կողմից, նպատակ ունենալով աջակցել Հայաստանի և Վրաստանի սահմանակից մարզերին։ Ամերիկյան World Vision կազմակերպությունը Հայաստանի մարզերում իրականացնում է գյուղական համայնքների դպրոցականների ծանոթություն, տեղական ինքնակառավարման մարմինների, երեխաների իրավունքների պաշտպանության առնչվող գործառույթներին ծրագիրը։ Նման ծրագիր արդեն իրականացվել է Լոռու մարզի Ալավերդու ենթաշրջանի գյուղերում, իսկ այս տարի դրանում ներառվեցին Ստեփանավանի տարածաշրջանի Վարդաբլուր, Գյուլաքարակ և Գարգար գյուղերի դպրոցականները։ Դասընթացների ընթացքում երեխաները ծանոթացել են համայնքային իշխանության գործառույթներին, նաև երեխաների իրավունքներին ու պարտականություններին վերաբերող խնդիրներին, ապա այցելել համայնքապետարան, հանդիպել համայնքի ղեկավարներին, ավականու անդամներին։ Անցնող շաբաթ Լոռու մարզպետարանում հյուրընկալվել էին 3 գյուղերի դպրոցականները, որոնք հնարավորություն ունեցան իրենց ուզող հարցերն ուղղել մարզպետանի տարբեր վարչությունների պաշտոնյաներին։ Ծրագրի հաջորդ փուլում նախատեսվում է հանդիպում Լոռու մարզպետի հետ։ Հաղորդման հաջորդ հատվածում համայնքային լուրեր։ 4 տարի առաջ Լեռնահովիտ գյուղում բացվեց մանկապարտեզ, որը գործում է բարեկարգ ու գեղեցիկ շենքում։ Մանկապարտեզն ունի 2 խումբ, ավագ և միջին։ Այժմ մանկապարտեզ հաճախում են 40 երեխաներ։ Այս տարի նախադպրոցական ուսումնական հաստատությանը հրաժեշտ կտան 13 սաներ, սակայն կրթական հաստատությունում ցավով տեղեկացրել են, որ գնալով մանկապարտեզի հասակ երեխաների թիվը նվազում է։ Մանկապարտեզը կառուցվել է Կարապետյան ընտանիքի միջոցներով։ Ընտանիքը հիմա էլ մանկապարտեզի հովանավորն է և այստեղ պարբերաբար ստանում են նոր գույք, խաղալիքներ ու անհրաժեշտ գրականություն։ Մանկապարտեզի տարածքը բավականացնում է միայն 2 խմբի գործունեության համար։ Ընդունում ենք 3 տարեկանից սկսած, 3-ից 4 և 5-ից 6 տարեկան երեխաներ։ Եթե մեծ լիներ, արդեն փոքր երեխաներն էլ կհաճախեին։ Երեխաներ կան ներկապացակ գենիկ ու հայր մեր գենիկ ու քիչնիկ չայ խմիկ ու հետո ճաշիկ ընկոտիկ, հետո մամա ներկիկ են ու կակա կուտինկ ու հետո մուլչիկ կաշկիկ։ Լեռնահովիտի երկարամյա մանկավար Սարգիս Կարապետյանի անվան դպրոցում սովորում են 158 աշակերտ։ Գյուղից արտագաղթի պատճառով աշակերտների թիվը գնալով պակասում է նաև այստեղ։ Թեև մի քանի տարվա համեմատ հիմա կայունություն է նկատվում, ասում է տնօրենը։ Ուսումնական տարին ավարտվում է ու հիմա ամենածանրաբեռնված օրերն են, մեկնարկել է քննական շրջանը։ Հիմա պատրաստվում ենք քննություններին ավարտական դասարաններում, 4 դասարանում գիտելիքների ստուգման և ասենք լարվածություն ընդհանուր այդ առումով։ Նոր ուսումնական տարում դպրոց կգնա 14 առաջին դասարանցիներ։ Դպրոցի շենքային պայմանները նպաստում են, որ Լեռնահովիտի դպրոց հաճախ են նաև հարակից գյուղերի աշակերտներ։ Նոր ուսումնական տարում ևս կլինեն դրսից եկած աշակերտներ, համոզված է տնօրենը։ Հնարավոր է նաև, որ նորից հետ վերադարձ լինի, այդպես ասենք, կան 2 աշակերտ, արդեն ապագա 2 աշակերտ եկել են, որ հիմա նորից եկել են գյուղ, համենք գիտենք, որ արդեն սեպտեմբերին նրանք մեր աշակերտներն են։ Դպրոցի հիմնանորոգումն իրականացվել է Տաշիր բարեկորցական հիմնադրամի կողմից, դպրոցին հատկացվել է նաև նոր գույք։ Մերի Կորոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Համայնքային մի քանի լուր, մեկ տեսաշարով։
Տեսեղում շուրջ կես ժամ տևած կարկուտը մեծ վնասներ է պատճառել գյուղի տնամերձայգիներին եւ բանջարանոցներին։ Տեսեղեցիների հոգսը, սակայն, տնամերձայգիները չեն միայն գյուղում չկամիտուն, որ կարկտահարությունից զերծ մնացած լինի։ Վնասվել են հատկապես կողմի դրետանիքներով շինությունները, բնակարաններում էլ վնասները մեծ են։ Կարկուտին հաջորդած օրդարատանձրևի 2 ժամ շարունակ լցվել են մարդկանց տները։ Գյուղապետարանում հաշվարկում են վնասի չափը, մինչ այդ օգնում են ու ինչով կարող են։ Գյուղատնտեսության նախարարությունն այս տարի 80 հակակարտային կայան է տեղադրել, որից 5-ը Լոռու մարզում։ Դրանք տեղադրվել են այն համայնքներում, որտեղ հողերի մշակման տոկոսային հարաբերակցությունը բարձր է։ Տեսեղում առկա 780 հեկտար հողատարածքներից միայն 50 հեկտարն է մշակվում։ Ռիփ շարքից հանել։ Ընդհանրապես որ պտուղ բանջարեղեն բառը գյուղում արդեն վերացել է։ Այս տարի մարդը չի կարա այն հասարակ սոխը, որ ցանել է, որ արդեն պետք է օգտագործեին, հիմնովին կտրել է ուղղակի, ոնց որ քոքից կտրել։ Թեղուտ ընկերությունում այս 30-ին հյուրընկալել էին թեղուտի ու շնողի շրջանավարտներին, դպրոցների տնօրեններին, դասղեկներին։ Շրջանավարտները ընկերության ներկայացուցիչների ուղեկցությամբ շրջեցին լեռնահանքային համալիրի բոլոր կարևոր ուղակներում, այցելեցին բացահանքի տարածք, եղան կառուցվող հանքարստացիչ ֆաբրիկայի մանրացման արտադրամասում, ոչանքային տնտեսությունով մոտիկից ծանոթացան հսկագեր ժամանակակից լեռնահանքային տեխնիկայի աշխատանքին, հարցեր ուղեցին արտադրության ղեկավարներին։ Արտադրական տարածքում կազմակերպված էքսկուրսը կարող է լավ հիմք դառնալ շրջանավարտների մասնագիտական կողմնորոշման հարցում։ Օրվա ավարտին շրջանավարտները հանդիպեցին Վալեքս խմբի նախագահ Թեղուտ ընկերության գլխավոր տնօրեն Վալերի Մեջլումյանի հետ, որը բարեմաղթանքներ հղեց պատանիներին ու աղջիկներին մեծ կյանքի ճանապարհին և մաղթեց, որ նրանք դառնան բարձրակարգ մասնագետներ։ Վալերի Մեջլումյանը նշում է, որ այսօր կադր ապակասը շատ մասնագետների արտասահմանից են հրավիրում։ Տոնական միջոցառման ընթացքում ընկերությունը շրջանավարտներին հաճելիանակ ընկալներ մատուցեց։ Օրհնությամբ գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեփու հարքեպիսկոպոս Սյուլջանի Վանաձոր քաղաքում իրականացվեց ձեռք մեկնիր եղբորդ բարեգործական ծրագիրը, որի շրջանակներում նախատեսվում էր գնել բնակարաններ Վանաձորի տնակային ավանում բնակվող կարիքավորների համար։ Հատկանշական է, որ բնակարանները ձեռք են բերվել բացիկների վաճառքից ստացված հանգանակությունից։ 20 օրում ծրագիրն ավարտվեց և արդեն 2 անապահով ընտանիքի կհանձնվեն բնակարանի բանալիները։ Եվս 2 սենյականոց բնակարան էլ շուտով ձեռք կբերվի Քալաշյանների ընտանիքի համար։ Ձեռք մեկնիր եղբորը ծրագրի հանձնաժողովը կընտրի ևս 1 բազմամարդ ընտանիքի, որին էլ կհանձնվի Բարերար Արտակեոյանի կողմից թիմի նվիրաբերված 4 սենյականոց բնակարանը։ Ծրագրի ավարտական փուլում կազմակերպվեց նաև քայլեր դրամահավաք Հայքի հրապարակից դեպի թեմի առաջնորդարան։ Բոլոր նրանց, ովքեր անտարբեր էին մնացել ակցիայի նկատմամբ, նախաձեռնության կազմակերպիչները կոչ արեցին օգնության ձեռք մեկնել դրակարիքն ունեցողներին։ Ամենակարևոր բանը մեր բոլորիս մեջ դա հավատն է։ Եվ ամենամեծ արժեքներից մեկը դա վստահությունն է ես համարում։ Երևի թե պետք է մենք հասկանանք, որ վստահել այն կազմակերպություններին, այն անձանց, իրոք իրականում, որը որ կհասնի տեղ, ես եւ օգնությունը կիրագործվի։ Երբ Աստված քեզ տալիս է եւ դու էլ տալիս ես մեկ ուրիշին քո ունեցածից, քո քրտինքից, բաժին ես անում, ինքնին արդեն օրհնաբեր է, Աստվածը հաջող է։ Եվ երանի նրանց, ովքեր տալ գիտեն, երանի նրանց, ովքեր լավատես են, բարետես են, ովքեր կամեցող են, սա ինքնին արդեն բազմաթիվ երանների շարքում կարող ենք թվարգել։ Աստված օրհնի բոլորին, մաղթենք, որ այս կերպ կարողանանք միշտ համախմբված ու միաբան լինել և շարունակել ոչ միայն այս միջոցառումը, այլև այլ միջոցառումներին ևս մասնակից դառնալ և մեր քաղաքում օր-օրի բարելավել մեր սոցիալական, կենցաղային, մշակութային կյանքը։
Վերջին տարիներին Թեղուտում իրականացվող լեռնահար ստատուսի չամալիրի գործարկման աշխատանքներում ներգրավել են հանքագործության ոլորտում մասնագիտացված համաշխարհային ամենահայտնի Caterpillar մեքենաները։ Վալեքս խումբը նման մեքենաներ օգտագործում է նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Կաշենի հանքավայրում։ Անցնող շաբաթ հենց Կաշենի հանքավայրում էլ կայացել է Caterpillar մեքենաների շքահանդեսը, որն իր տեսակի մեջ առաջինն է տարածաշրջանում։ Վերջին տարիներին Թեղուտում իրականացվող լեռնահար ստատուսի չամալիրի գործարկման աշխատանքներում ներգրավել են հանքագործության ոլորտում մասնագիտացված համաշխարհային մակարդակով ամենահայտնի Caterpillar մեքենաները։ Վալեքս խումբը Թեղուտից բացի նման մեքենաներ օգտագործում է նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Կաշենի հանքավայրում։ Անցնող շաբաթ Կաշենի հանքավայրում կայացավ Caterpillar մեքենաների շքահանդես պրեզենտացիա, որն իր տեսակի մեջ առաջինն էր տարածաշրջանում։ Միջազգային հեղինակություն ունելով խոշոր, գերխոշոր ընկերությունների, սարքարումների, տեխնոլոգիաների շնորհանդեսը դա ինքնին երևույթ է։ Մեզ համար առանձնակի ուրախալի է, որ այս հերթական շնորհանդեսը կազմակերպվել է Արցախում, և շատ ուրախալի է, որ դա կազմակերպվել է մեզ մեթ ձեռնարկության բազայի վրա։ Մեքենաների ու մեխանիզմների շքահանդեսը վարեց Caterpillar Mining Մոսկովյան ներկայացուցչության ղեկավար Ալեքսանդր Մասմանյանը և Վալեքս խմբի Base Metals ընկերության տնօրենի տեղակալ Գեորգի Մեջրումյանը։ Այս գերժամանակակից հսկասարքավորումների հնարավորությունների շնորհիվ Լեռնային Ղարաբաղի Կաշենի հանքավայրում արտադրությունը հնարավոր կլինի կազմակերպել ամենաբարձր մակարդակով, ասում է Base Metals ընկերության գլխավոր տնօրեն Արթուր Մկրտումյանը։ Պարզապես նվեր է նման կարգի ընկերություններ ունենալ մեր կողքին, որովհետև մեր պարտներությունը, գործընկերությունը, որը շարունակվում է արդեն տարիներ շարունակ, բոլոր չափանիշներից վեր է արդեն դասվում մեզ համար։ Այլևս մենք հնարավորություն ունենք թե տեխնոլոգիաների կիրառման, թե հատկապես սարքարումների սպասարկման առումով ամբողջովին հենվել մեր գործընկերների վրա։ Caterpillar մեքենաները ճիշտ և անխափան շահագործելու նպատակով ընկերության մեքենավարները, օպերատորներն անցել են հատուկ վերապատրաստման դասընթացներ, արդյունքում նրանք արդեն լիովին տիրապետում են բարձրարքավորումների շահագործման տեխնիկային։ Մենք յուրաքանչյուր աշխատողի հանդեպ անհատական մոտեցում ենք դրսևորում։ Մարդկանց համար ստեղծում ենք աշխատանքային այնպիսի պայմաններ, որը նրանց հնարավորություն է տալիս առաջին հերթին պահպանել տեխնիկան, երկրորդ աշխատել առավելագույնս բարձր արտադրողականությամբ և դրադիմաց ստանալ առավելագույն վարձատրություն։ Նրանք գիտեն, որ իրենց աշխատանքի որակից ու քանակից է անմիջականորեն կախված իրենց վարձատրությունը։ Վալեքս խմբի ընկերությունների հետ Ցեպելին Արմենիա ընկերության համագործակցությունը, որն իրականացնում է Caterpillar մեքենաների վաճառքը և սպասարկումը, սկսվել է Թեղուտ ընկերության մեքենաների մատակարարման ու սպասարկման կենտրոնի բացումով։ Վալեքս խմբի ընկերությունների հետ համագործակցության երկրորդ հաջողված մեծ ծրագիրը Կաշենի հանքավայրի հետ է իրականացվում, ասում է Ցեպելին Արմենիա ընկերության տնօրենը։ Հայկ Մարտիրոսյանը նշում է, որ նոր մեքենաների ձեռքբերումից հետո նախատեսում են ստեղծել Ցեպելին Արցախ ընկերությունը, որը կստեղծի բարձր բարձրատրվող շուրջ 27 նոր աշխատատեղ։ Կաշենում Ցեպելին Արմենիա պահեստամասերի պահեստ և սպասարկման կենտրոն կունենա։ Հույսով ենք, որ այդ հաջող սկիզբը, որ ունեցել ենք Թեղուտի դեպքում, նույն կերպ հաջող շարունակություն է ունենալու նաև Ծակաշենի դեպքում, թեպետ մենք արդեն 1 տարուց ավել այստեղ գտնվում ենք։ Շքահանդեսին նախորդեց Ստեփանակերտի Վալեքս Գարդեն հյուրանոցային համալիրի նիստերի սրահում Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունների լեռնահանքային և շինարարական կազմակերպությունների համար «Շինարարություն և հանքարդյունաբերություն» թեմայով սեմինարը, որը կազմակերպել էր Ցեպելին Արմենիա ընկերությունը։ Ելույթ ունեցողները ներկաների ներկացրին նորագույն մեքենաներ, նրանց տեխնիկական նկարագրերը։ Վանաձորի թիվ 3 մշակույթի տունը գործում է 1998 թվականից։ Սկզբում գործել է միայն նկարչության խմբակ, այնուհետև ձևավորվեցին քանդակագործության, փայտի փորագրության, տիկնիկագործության, ազգային տարածքների պատրաստման, լրագրության, գոբելենի, ժողովրդական, դասական, ժամանակակից արտասահմանյան պարերի խմբակներ։ Մշակույթի տանը երկար տարիներ գործունեությունը ցավալել մշակույթի երախտավոր Պարուսույց Համլետ Երիցյանը։ 2013 թվականի սեպտեմբերին մշակույթի տանը ձևավորվեցին ավելի քան 10 խմբակներ։ Եվ եթե տարիներ առաջ մշակույթի այս հսկայական օջախում սովորում էր միայն 7 աշակերտ, այսօր արդեն նրանց թիվը 100-ի է հասնում։ Մշակույթի տունը նպատակավորված է խմբակներում ընդգրկել հաշմանդամություն ունեցող անձանց ևս։ Ամբողջական դասընթացն ավարտողներին տրվում է համապատասխան վկայականներ։ Բոլոր միջոցառումներին
այսպես ուզում ենք որպեսի մասնակցեն մեր երեխաները եւ նրանք մասնակցում են եւ այստեղ կարևորությունն այն է որ ամեն երեխայի հնարավորություն տաս աճելու, զարգանալու եւ թերությունների վրա աշխատելու եւ միջոցառումները նրանց բոլոր աշխատանքների ներկայացումը հենց դրա ապացույցն է։ Այստեղ իմ դուրը գալիս է այն, որ երեխաները այստեղ նկարելով իրարից սովորում են այն, ինչ որ նրանք չէին կարողանում նկարել եւ այստեղ նրանք սովորում են։ Ինձ շատ քույրերն են դուր գալիս եւ որպես նայելով եւ իմ դասընկերներից եւ կան մարդիկ, որ նույնպես նկարում էին, ես նայելով նրանց ինձ շատ դուր եկավ նկարչությունը։ Այդ երբ առաջ անգամ նկարեցի նկարը, իմ մայրիկն ու հայրիկը շատ հավանեցին եւ որոշեցին տալ նկարչական խմբակ։ Ջառուցման խնդրով պայմանավորված մշակույթի տան դասընթացները նոյեմբերից մարտ ընկած ժամանակահատվածում դադարեցվում էին։ Կառավարության պահուստային ֆոնդից շուրջ 10 միլիոն դրամ հատկացվեց, որի շնորհիվ մշակույթի տունը գազաֆիկացվել է, տեղադրվել են ջառուցման կացաներ։ Վանաձորի քաղաքապետարանի կողմից էլ մշակույթի տան բակում տեղադրվել են նոր նստարաններ։ Մշակույթի տանը կատարվել են բարեկարգման ու վերանորոգման որոշ աշխատանքներ, ինչով էլ պայմանավորված է շենքի ներկայիս տեսքը։ Տնօրենի խոսքով այժմ էական է լուսամուտների փոխման հարցը։ Մարտպես Տիգրան Բադոյանի եւ Վանաձորի քաղաքապետի տեղակալ Նորիկ Սարդարյանի հետ փորձում ենք խնդիրների լուծման տարբերակներ գտնել, նշեց Ասատուր Սողոյանը։ Տանիքը նույնպես մասնակի վերանորոգել են, որ գոնե անձրևից եւ ցնից կարողանան պաշտպանվել, բայց ամբողջությամբ վերափոխելու կարիք կա։ Մեր մշակույթի տունը նաև Մարտպետի ուշադրության կենտրոնում է, հավելեց Ասատուր Սողոյանը։ Վանաձորի թիվ 3 մշակույթի տուն փակ բաժնետ իրական ընկերությունը վերակազմավորվեց եւ վերանվանվեց Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տուն ՊՕԱԿ-ի։ Առաջիկայում շենքում նպատակ կա տեղադրել նրա Կիսանդրին, որը նվիրել է Մարտպետ Արթուր Նալբանդյանը։ Հեղինակը Սարգիս Ղարիբյանն է։ Գուսան Զաքարյանի իրերից էլ մի անկյուն կձևավորվի, կտեղադրվի նրա թառը։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուրչյան, Մարտպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններից, ցտեսություն եւ ամենայն բարիք ձեզ։ Thank you.